Խորհրդարանն արդեն ունի նոր նախագահ, սակայն Թափուր է պետաիրավական հարցերով մշտական հանձնաժողովի նախագահի պաշտոնը։ Հանրապետական առաջադրեց խմբակցության քարտուղար Հովհաննես Սահակյանի թեկնածությունը։ Փակ քվեարկությունը տեղի կունենա չորեքշաբթի նիստի մեկնարկին զուգահեռ։ Սահակյանը կարճելույթ ունեցավ, հարցեր չհնչեցին, իսկ հաշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Արտեմ Ասատրյանին ուղված հարցերն այսօր բազմաթիվ էին։ Դրանցից միայն մեկը հնչեց ժամանակի սղության պատճառով։ Եթե հիմա պարտադիր բաղադրիչը չի համարվում պարտադիր, հաշվի առնելով սահմանադրական դատարանի որոշումը և այլն, ինչ հիմք կա, որ սեպտեմբերի 30-ից հետո դա կարող եք բերել։ Իսկ եթե չեք բերում պարտադիր բաղադրիչը պարունակող պատետ, այդ դեպքում չեք կարծում, որ սա դառնում է առողջինչ։ Վճարումները կատարվել են, կարելի էսպես արձանագրել, փոխադարձ համաձայնությամբ։ Եվ մենք ներկայումս ունենք 127,000 քաղաքացի աշխատողանց, ում համար բացվել են կենսաթոշակային հաշիվներ, և ում համար կատարվել են վճարումներ, և նաև պետական բյուջեից համաֆինանսավորման վճարումները։ Իսկ արդեն խորհրդարանական հայտարարությունների ժամին ընդդիմադիր դաշտում գործող ՕԵԿ-ի գրեթե բոլոր պատգամավորները ելույթ ունեցան։ Հովհաննես Մարգարյան, համեցեք։ Քանի որ դուք արդեն ընդդիմություն եք, համեցեք, պարոն Մարգարյան։ Հովհաննես Մարգարյանն առաջին անգամ ընդդիմադիր կարգավիճակում ասաց, որ իրենց համար օրակարգային է լինելու սնկի պես աճող անարդարությունների դեմ պայքարը։ ՕԵԿ-ի հասցեին հանիրավի հնչող քննադատություններին էլ անդրադարձավ, ասաց իրենց համար առավել կարևոր է ժողովրդի գնահատականը։ Ժողովուրդն է ամենաիմաստունը, իսկ ժամանակը արտաշ դադավոր։ Երկիրը փոքր է, բոլորը բոլորին լավ ճանաչում է, և իշկան է, ոմանք փորձեն հանդես գալ որպես աղավնի և իրենց բերանում տնեն ծիտենու պտուղ, միևնույն է, տեսանելի է, որ բորենին երբեք աղավնի չի դառնում։ Իսկ վաղուց արդեն ընդդիմադիր դաշտում գործող Հայազգային կոնգրեսի խմբակցության քարտուղար Արամ Մանուկյանն ասաց, որ պաշտոնական նամակ են ստացել Հովիկ Աբրահամյանից։ Միամիտ են բոլոր նրանք, ովքեր կարծում են, որ որևէ կառավարություն կարող է իրականացնել ծրագրեր և ռեֆորմներ։ Իշխանությունը ի վիճակի չէ և չի կարող և չի անելու որևէ ռեֆորմներ։ Ելնելով սրանից, մենք բացառում ենք որևէ քաղաքական համագործակցություն այս իշխանության հետ, Սերժ Սարգսյանի հետ և այն իշխանության, որը նաև ներկայացված է դահլիճում։ Իսկ ահա դաշնակցության խմբակցության քարտուղար Աղուան Վարդանյան անդրադարձավ հանրապետության նախագահի ստեղծված մասնագիտական հանձնախմբին, որը սահմանադրական բարեփոխումների հայեցակարգ է մշակել։ Քաղաքական ուժերի մի մասը, ըստ Աղուան Վարդանյանի կարծում է, որ երկրում սոցիալ-տնտեսական բազմաթիվ խնդիրներ կան և սահմանադրական փոփոխություններն առաջնահերթություն չեն։ Նրանք առաջարկում են հետաձգել հարցը հանգուցալուծումը թողնելով ապագայում ձևավորվելիք իշխանություններին։ Դաշնակցության մոտեցումն այլ է։ Մենք կարծում ենք, որ առկա խնդիրների գլխավոր պատճառներից մեկը հենց կիսանախագահական մոդելի մեր իրականության մեջ ձևախեղված դրսևորումն է, և պետք է արմատական բարեփոխմամբ անցում կատարել խորհրդարանական կառավարման։ Ուսակցությունում գտնում են, որ կառավարման խորհրդարանական համակարգին անցումը զսպումների և հակակշիռների մեխանիզմներ կստեղծի, կապակենտրոնացնի իշխանությունը, գործադիրը պատասխանատվություն կգրի խորհրդարանի առջև։ Եթե այնուամենայնիվ իշխանությունները կգնան կիսանախագահականը բարեփոխելու կոսմետիկ և սխալ ճանապարհով, ապա ըստ Աղուան Վարդանյանի բոլորը միասին կարող են մերժել ու անտեղի համարել սահմանադրության բարեփոխումները։ Կարեն Մանգասարյան, Ռամխան Ամիրյան, Երկիրն այսօր։